Այսօր մի երևույթ տեսա, անընդունելի, Նազարյան Գեղամը, ՀՀԱԺ պատգամավոր, ՔՊ-ական, անբարոյական էր անվանում լրագրողներին, մասնավորապես Գևորգյան Անիին։ Սուրբ տեղը ձեր նմանը Դու ինձ հունից չես կարող անել։ Սիրելի ժողովուրդ, սա անբարոյական, լրագրության հետ կապ չունեցող բառերը չափավորեք, դուք է պատգամավոր եք կոչվում։ Էս ինչ վիճակ է։ Այն լրագրության մակարդակն է։ Երկու որություններ եկել են սրբավայրը պղծում են։ Դուք ձեր Հիմա առանց վիրավորանքի դաշտ մտնելու, առանց վիրավորելու, իրերը ուզում եմ իրենց անուններով կոչել։ Նազարյան Գեղամ, դու ես անբարոյականը, թե այն լրագրողները, ովքեր քեզ մատնանշում են քո արած անբարոյականությունը եւ կարելի է նույնիսկ որակել քո արածը անբարոյականի տղություն։ Նիկոլը ինձ սպանեց իմ աբգարին։ Ուղիղ, ես նայում եմ իր աչքերին, ասում եմ՝ Նիկոլ, դու ես սպանել իմ աբգարին, մնացած աբգարներին, դու ես սպանել Դավիթին, Նարեկին, Արամին, Արմենին, բոլորին դու ես սպանել, այդ 5 կամ 7 հազար տղեքին դու ես սպանել քո հանցավոր գործողությունների արդյունքում։ Մեղադրեցիր Նիկոլ Փաշինյանին քո որդու աբգարի եւ մնացած աբգարների սպանության մեջ։ Հիմա քո որդու սպանողի, քո որդու արյան պատասխանատուի հետ գնում ես միջոցառումների։ Խնդրում եմ, սիրելի հայրենակիցներ, գրեք՝ Նազարյան Գեղամն է անբարոյական, թե այն մարդիկ, ովքեր լուսաբանում են իր անբարոյականությունը, անսկզբունքայնությունը, չտղությունը եւ անհայրենիքությունը։ Ես ամեն ինչ այս աշխարհում տեսել եմ, բայց սեփական որդու շիրիմը ուրացող հայր երբևիցե այսքան ժամանակ չէի տեսել։